Նոր ազգային ժողովում Արթուր Նովհաննիսյանին սենսացիոն չակերտների մեջ հարցեր տվող լրագրողներն էին նայում Արթուրի պատասխանները։ Ես ուղղակի Արթուրին խնդրում եմ, որ մյուս անգամ տենց հարցեր տան, Արթուրը պատասխանի նենց, ոնց որ ինքը գիտի, որովհետև ստեղ մարդկանց խնայելու ընդհանրապես տեղը չի հիմա։ Ուրեմն ես ձեզ ասեմ, թե շուշին ոնց է ընկել։ Ամսի 6-ին Արձունը, որ պատմում էր, որ քարվաճառով գնալու ճանապարհով հետ գալով իր ավտոներ փոխելու այդ ամեն ինչի մեջ, ես էլ եմ մասնակցում ունեցել, ես իր հետ եմ եղել։ Ուրեմն ես ձեզ պատմեմ, երբ որ ամսի 6-ին Արձունը կարդաց, որ այն Ղարաբաղի այն մամուլի խոսնակը գրել էր, որ 82 միլիմետրանց հրանոթով խփում են Շուշին, Արթուրը ինֆարկտ էր ստանում։ Ասում էր, հնարավոր չի, որ Շուշին կարողանան իրանք այդ միլիմետրանոց հրանոթ բերեն, մոտիկացնեն, որովհետև այնտեղ խիտ անտառ էր, ոչ մեկ չի կարա այդ տրամաչափի զենքը մեջքի վրա բերի անտառների մեջով անցկացնի։ Երբ որ մենք գիտեինք, որ 500-600 հոգի դիվերսանտ կանդամեն են Շուշիում, բանից պարզվեց, որ 5000-6000 զորք կանդեղ։ Ու ասեմ ձեզ, դրա արդյունքը ինչումն է եղել։ Բանից պարզվում է, որ երկար տարիներ ձեր սպոնսորները, պարոնայք և տիկնայք լրագրողներ, այդ 17+ եք, 18+ եք, չգիտեմ էլ ասքի, այդ ձեր ֆինանսավորողները, իրանցից համլայն դեպս մարդիկ, Շուշիի տակ անտառի բերանին մի հատ գործարան են սարքել փետի արտադրամասի, ու այդ նեղություն չկրելու համար այդ սիրուն այդ գործարանի պրոշից սկսած մինչև ես իմ քանի կիլոմետր անտառը կտրել, ծախել են։ Եթե չեք տեսել այդ ծախածի արդյունքները, տեսեք, գնացեք, այնտեղ սիրուն զարգաց տներ կա, ճիշտ է, այդ տներից շատերը արդեն իրանք չեն կարել վայելեն, որովհետև իրանք զինվորին ծախել էին, որովհետև իրանք բանակի մեջքից էին խփում այդ ամեն ծառը կտրելով ու չհայտնելով, որ այդ եղել անտառ չկա, այդ ճանապարհը, որովհետև այս թշնամին կարա իր բոլոր տեխնիկան անցկացնի, չկարացան են վայելեն, չեն էլ կարողանալ, բայց ստեյինները կարում են վայելեն, գնացեք նայեք այդ դղյակներն են ջպերը, որ տենց 50-60 հազարանոց քշում եք, է այդ դրա արդյունքն է, որ Շուշին այսօր չկա։ Գնացեք ձեր այդ 2 կոպեկը, որ հիմա աշխատում եք լրագրություն անելով իրանց համար, գնացեք ասեք, Շեֆեր ջան, արժե էս 2 կոպեկը, որ հիմա մենք աշխատում ենք, որ այդ 2 կոպեկի համար այդքան զինվոր է իրա կյանքը տվել։ Գնացեք մի հատ հարցրեք, ինչ չեք հարցրում, ձեր սենսացիոն հարցրը գնացեք ձեր Շեֆերին տվեք, ոչ թե տվեք Արթուր Նովհաննիսյանին։ Այո, ես էլ իր այդ հավասար ամսի 8-ին մինչև ամսի 9-ի իրիկունը պայմանագիրը ստորագրելուց 20 րոպե առաջ, ես էլ ինքն էլ մտածում էինք, որ մենք պատերազմը կրելու ենք, ու այն մարդիկ, ովքեր որ մտածում էին, որ պատերազմը կրելու են, այդ մարդկանց ոչ մեկ չի կարա ասի, որ դուք դավաճան եք, հասկացեք, որովհետև մենք վստահ էինք, որ մենք պատերազմը կրելու ենք, որովհետև մեզ տենց էին սովորացել, մեզ տենց էին խաբել, մեզ խաբել էին, ասնեին, որ մեր բանակը հզոր է, մենք մեր բանակը չենք լափել, մեզ ուղակի ասել էին, որ մեր բանակը տարածաշրջանում ամենահզոր բանակն է, ու դրանից բացի էլ 2 ամիս առաջ էլ հայտարարում էին, որ թազա պատերազմ լինի, մենք եսիմ ուր ենք հասնելու։ Հասկացեք ինչի համար ենք Շուշին տվել, հանգիստ թողեք այդ տղուն, գնացեք ձեր Շեֆերին այդ հարցերը տվեք։ Ինչ ունենք մենք այսօր? Կեղտոտ քաղաքական խաղեր, արտագաղթի վտանգ, պատերազմ վերապրած վիրավոր երկիր, չարախնդող և պարակտություններ մտցնող ընդդիմություն, որն է Ալիևի երազանքը, պարակտված տեսնել Հայաստանի ներքին քաղաքական դաշտը, որն է ընդդիմադիրների նպատակը, իրականացնել Ալիևի երազանքը, ինչ անել վտանգը կանխելու համար, լինել միասնական, համախմբված, չպարակտվել, չտրվել սադրանքների և գիտակցել, որ յուրաքանչյուրի ձեռքում է
երկրի փրկության բանալին։ Իրականում ընդդիմությունը վախեցած է, քանի որ գիտակցում է, որ անգամ 5% ձայն չի հավաքելու արտախորհրդարանական ընտրությունների ժամանակ։ Ընդդիմությունը ինչպես շահարկեց գերիների հարցը պարակտություններ ուսադրանք մտցնելու համար, այսօր էլ շահարկում է սահմանի բացումը եւ արտագնա աշխատանքի մեկնող հայերին անվանում է արտագաղթողներ։ Իրականում բոլոր ժամանակներում տարվա այս եղանակին մարդիկ բոլոր մարզերից մեկնում են արտագնա աշխատանքի, եւ դա արտագաղթ չի համարվում, իսկ իրական արտագաղթին նպաստում է հենց ինքը ընդդիմությունը, քանի որ նրանց նպատակն է հայաթափել Հայաստանը։ Արտագաղթին նպաստում է նաեւ Ռոբերտ Քոչարյանի վերադարձի տենչանքի հայտարարությունները, որը իրականում էլ ավելի է ամրապնդում Փաշինյանի իշխանությունը, քանի որ գիտակից ժողովուրդը, ով հեղափոխության օրերին ազատվել է ստրկությունից, այլևս թույլ չի տալու նախկինների վերադարձը։ Ալիք Գևորքյանը գրել է. «Մի բան կուզեմ հարցնեմ. Չեմ ասում, թե հունվարի 1-ից սպասում եմ, բայց հունվարն էլ անցավ, փետրվար մտանք, երևի կամաց-կամաց մարտն էլ կմտնենք ու այդպես շարունակ»։ Օրը մի անիմաստ հարց են առաջ քաշում ու ժողովրդին շեղում իր պահանջներից։ Հիմա հարցեր ուղղված մեր արդարադատության նախարար Բադասյանին եւ կառավարությանը։ Դատական ռեֆորմը եւ դատավորների հարցը ճարպիկ ձևով ձգձգում եք, չգիտես լաս, թե խնդաս։ Հունվարի 1-ից ուժի մեջ մտավ անօրինական հարստացման մասին օրենքը։ Գոռում էիք, թե բա ոչ բարով ընդդիմության խառնածին պահվածքը կապված է տվյալ օրենքի ուժի մեջ մտնելու հետ, եւ կան 250-ից ավել քրեական գործեր։ Ուր է, ինչով եք զբաղված։ Տղա ջան, խելքի արի, մենք ուրիշ բանի ենք սպասում, իսկ ամենաառաջնային օրինազանցներից մեկը Խաչատրյան ընտանիքը հայց է ներկայացնում դատարան ընդդեմ վարչապետի, եւ դատարանը ընդունում է ի օգուտ իրենց դրական որոշում։ Ինձ թվում է, ոչ թե չափն եք անցնում, այլ պարզապես անչափ վատ պահվածք եք ընդունել, իրոք որ զզվելի եւ հոգնեցնող է այս ամենը։ Հերիք է անտեսեք ժողովրդի պահանջը, չեք կարող, չեք ցանկանում, պայուսակները թավաքեք եւ կաբինետներից դեպի դուրս, ամեն անգամ կարդալով ինչ-որ եվրոպական չափանիշներին համեմատվելու թեմաներից ցանկություն է առաջանում Եվրոպայի քարտեզը ոմանց համապատասխան տեղը մտցնելու։ Հայաստանում հայն է բնակվում, տարիներով անտեսված եւ թալանված, ոչ թե քո եվրոպացիները։ Օրենքը պետք է աշխատի լրիվ խստությամբ, օրենք եւ խստություն, սա է այսօրվա առաջնային պահանջը։ Ավակ Պապոյանն իր Facebook-ի էջում գրել է. «Արդեն քանի օր է համացանցը տնքում է արտագաղթի մասին փիլիսոփայություն, որոշ քնձղ քաղաքական գործիչների համար էլ շատ հարմար թեմա է դիվիդենդ շահելու համար. Տեսեք, տեսեք, խեղճերը տուն ու տեղ թողնում, լքում են երկիրը, վույ-վույ, վախ-վախ»։ Սրանց ասածները ջանդամ ու գյոր, դիվանագետներ են, մտահոգվում, մեղադրում, արտագաղթ ինչպես նաև ներգաղթը հաշվում է տարվա կտրվածքով տարեվերջին։ Այժմյան մեկնողների գերակշիռ մասը արտագնա աշխատանքի մեկնողներ են, ժողովրդի ասած խոպանչիները։ Շատերն ասում են, ինչու են գնում, թող մնան Հայաստանում աշխատեն, վիրավոր երկրին օգնեն, տրամաբանական է, բայց ոչ ամբողջական։ Եթե հարցը վերաբերեր մենակ ուտելուն կամ լավ ու ավելի լավ ապրելուն, օփել կամ յաշիկ առնելուն, ես էլ կհամաձայնվեի այդպես մտածողների հետ, բայց կան նաև պատճառներ, որոնք արդարացվում են մարդկանց սեզոնային արտագաղթը։ Մարդը ուսանող երեխա ունի, գուցե և երկուսը, Երևանում տուն պետք է վարձի, ուսման վարձ պետք է տա, մեր երկրում էլ բոլորս գիտենք միջին խավի աշխատավարձի չափերը, էն մյուսի տանը հիվանդ կա, դեղեր, հիվանդանոցներ, վիրահատություններ։ Պատճառներ շատ կան, չթվարկեմ, զայլեքը չտանեմ, ոչ մեկիս համար էլ գաղտնիք չէ ժողովրդի վիճակը կորոնավիրուսից ու պատերազմից հետո։ Այդ խոպանչին լավ օրվա համար չէ, որ թողնում է իր կնոջն ու երեխաներին, ծնողներին ու գնում օտարհողում աշխատելու։ Խոպանում աշխատած փողերն էլ գրեթե ամբողջությամբ ծախսվում են մեր երկրում։ Սկզբում փորձեք ասեղը մտցնել ձեր մատը, հետո նոր մախաթը կոխեք ուրիշի աչքը, առողջ եղեք։ Արսեն Ավակյանն իր Facebook-ի էջում գրել է. «Լեգիտիմության խնդիր ունեցողները դուրս են եկել լեգիտիմ օրինակարգ իշխանությունների դեմ»։ Հարց. Տեսնես ինչների վրա են այդքան վստահ, որ ժողովրդին ու իշխանություններին համառորեն դիմադրում են։ Պատասխան. իրենց կապերի, ովքեր մինչ օրս ծվարած են իշխանության ներսում և ծպտված իրենց ծառայություններն են մատուցում։ Երկրորդ. Ֆինանսական հսկայական կարողությունների։ Երրորդ. իրենց ազդեցության տակ գտնվող մաֆիոս խմբավորումների։ Չորրորդ. իրենց ծառայող, իրենցից չտարբերվող դատավորների։ Հինգերորդ. իրենց դրսի բիզնեսների, որի վերջին պահին միևնույնն է, նա կա, կլծեն ու կվայելեն։
Եվ այլն։ Իհարկե այդքան խելք չունեն, որ այդպես են մտածում։ Իրենց դրել են շուստրի ուժեղ ամենակարող վունդերկինդների տեղ։ Եթե այդքան խելք ունենային, կուտ ուտելով չէին կշտանա ու վաբանկ չէին գնա։ Իրենց դնելով ծանր վիճակում, եթե իհարկե հասկացել են, որ չափազանց ծանր վիճակում են։ Չէ էլի, իրոք մտածում են, որ իրենք նա են, ինչ հեքիաթային ֆանտազիաներով որ առաջնորդվում են։ Լավ տղա խաղացողներ, վատ տղեկ, դուք ընդամենը եղել եք Սերժին ու Ռոբին փակվող ձեզանից ոչինչ չներկայացնող քցողներ, ձեզ չափերի ռամկեքի մեջ դնողներին երկու տարուց ավել է դեպորտ են կարել, ձեր ռամկեքից դուրս, ձեզ համար անհասկանալի գործանարար է, դուք դուրս եք եկել ձեր համար անսովոր միջավայր, ասա ինչների տեր պետք։ Ջալալ Հարությունյանի հետ տեղի ունեցածը դավաճանություններից մեկն է։ Բոլոր տականքներին պետք է ջրի երես հանել։ Ջալալ Հարությունյանի հետ կապված հարցը պատերազմի ժամանակ տեղի ունեցած դավաճանություններից մեկն է։ Իշխանությունը ամեն ջանք պետք է գործադրի, որ այս գործով նորմալ քննություն գնա։ Պարզվեն դավաճանները ու ենթարկվեն պատասխանատվության։ Առաջին հրատվականի հետ զրույցում ասաց ազատամարտիկների դաշինքի անդամ պատերազմի մասնակից Վլադիմիր Արաքելյանը։ Հիշեցնենք, որ հունվարի 30-ին պարզ դարձավ, որ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Արցախի հերոս Ջալալ Հարությունյանին առնչվող քրեական գործը հարուցվել։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության վարույթում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34-104-րդ հոդվածի 2-րդ մասի 1-ին, 6-րդ, 13-րդ կետերով և 185-րդ հոդվածի 3-րդ մասի 1-ին կետով սպանության փորձ 2 և ավելի անձանց նկատմամբ և գույքը դիտավորությամբ ոչնչացնելը քնվող քրեական գործով։ ՊԲ նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանը ճանաչվել է տուժող և հարցաքնվել է։ Նշենք, որ պատերազմի ժամանակ, մասնավորապես հոկտեմբերի 27-ին, Ջալալ Հարությունյանի հետ տեղի ունեցածից հետո, երբ ադրբեջանական ԱԹՍ-ն խոցել էր հրամանատարի ծառայողական մեքենան, շատ էին խոսակցությունները, թե Հարությունյանի մեքենայի տեղաշարժի կոորդինատները առանց հայկական կողմի որևէ մեկի փոխանցման չէին կարող նման ճշգրտությամբ հայտնի լինել հակառակորդին։ Քնչական կոմիտեն նախորդին այս դրվագի առնչությամբ տեղեկություններ տարածել, ինչ վերաբերում է այն պնդմանը, թե նրա տեղաշարժի մասին Ադրբեջանը ինքնուրույն չէր կարող իմանալ, ապա հարցաքննության ընթացքում տուժողը նման տեղեկատվություն չի հայտնել վարույթը իրականացնող մարմնին։ Քաղաքագետ հանրային խորհրդի նախագահ Ստյոպա Սաֆարյանը օրերս բավական ուշագրավ վերլուծություն էր կատարել Ջալալ Հարությունյանի հետ տեղի ունեցածին նախորդած և հաջորդած ժամանակահատվածի փաստերը համադրելով։ Քաղաքագետը հարցադրում էր առաջ քաշել, թե արդյոք այս քնվող գործից ակնհայտ է, որ եթե ոչ նախկինում, ապա այժմ կասկածներ կան, որ այդ մահապործում մեղադրյալները ամենևին կամ միայն Ադրբեջանը չէ։ Հանրային բամբասանքի խողովակներով այդ վարկածները շրջում էին և դեռ շրջում են, իբրև Ջալալ Հարությունյանի երթուղու մասին տվյալների թշնամին տեղյակ եղել, խոսվում էր տարբեր անձանց, այդ թվում ՊԲ-ի կազմից հնարավոր մասնակցության մասին և այլն, և այդ վարկածները ավելի էր ամրապնդում հոկտեմբերի 27-ին ադրբեջանական կողմի տարածած տեսանյութը, որտեղ անարարկելի է, որ Տիրախը Շարասյան միակ մեկ ավտոմեքենան է, բայց ոչ ավելի նշանակալի թիրախներ, որում ըստ ադրբեջանական կողմի գտնվել է Ջալալ Հարությունյանը, իսկ Ադրբեջանի հատուկ ծառայությունները ինչպես են իմացել Ջալալ Հարությունյանի այդ օրվա երթուղին, նաև այն, որ նա գտնվելու է ավտոմեքենայում, այն աստիճան, որ հենց նույն օրը Ադրբեջանը ինքը 100% վստահությամբ պնդում է, որ դա եղել է Ջալալ Հարությունյանի ծառայողական ավտոմեքենան, ու որ Ջալալ Հարությունյանը գտնվել է այդ ավտոմեքենայի մեջ։ Եթե քրեական գործով խոսվում է մահապործի վարկածի մասին, նշանակում է, որ ծուխը ամենևին էլ առանց կրակի չէր, ում էր խանգարում Ջալալ Հարությունյանը, ովքեր և ինչեր էին ցանկանում անել, որին խանգարում էր Ջալալը։ Արդյոք Ջալալից հետո պատերազմի ուղղվածությունը այն էր, ինչ ակնկալվում էր ստանալ, բայց դա Ջալալի մասնակցությամբ հնարավոր չէր անել, ու սա հարցերի ողջ շրջանակը չէ, գրել է Սաֆարյանը։ Վլադիմիր Արաքելյանը մեզ հետ զրույցում ևս համոզմունք հայտնեց, որ կատարվածը պատահականություն չէ, Ջալալ Հարությունյանը պատահական չի շարքից հանվել։ Եթե Ջալալ Հարությունյանը մնար, մարտը ինքը վարեր, գուցե այլ ելք ունենայինք,
Գուցե պատերազմը տանուլ չտայինք, չգիտեմ։ Թող քննությունը այս ամենը պարզի, բայց համացանցում ամենուր կարելի է մարդկանց մեկնաբանություններ կարդալ, որ մարդիկ այդ ամենում հոլովում են Վիտալի Բալասանյանի անունը, որը Ռոբերտ Քոչայանի հովանավորյալն է։ Երևի Ջալալ Հարությունյանը ըմբոստացել է ու չի ենթարկվել իրենց։ Եթե Ջալալը մնար, ապա զորքերի դասավորվածությունը այլ կլիներ։ Այդքան անկազմակերպ վիճակ չէր լինի բանակում, չգիտեմ, այստեղ հաստատ մի բան այն չէ։ Թուրքերը միանգամից, այն էլ այդքան ճշգրտությամբ, չեն կարող իմանալ, թե հրամանատարի մեքենան որտեղ է գտնվում, որ մեքենայի մեջ է հրամանատարը։ Այն, որ եղել է իրական դավաճանություն, դա անհերքելի փաստ է։ Դրա համար Նիկոլը այսօր չպետք է հրաժարական տա այն բանի համար, որ մնա ու բացահայտի դավաճանների ոհմակին։ Այսօր բոլորը բոլորին գոռում են դավաճան, բայց քննություն պետք է գնա և իրական դավաճանները բացահայտվեն։ Իրենք նպատակային ամեն ինչ արել են, իրենք նպատակ են ունեցել Ղարաբաղը հանձնելու, հանձնել են ու հիմա դավաճաններ են մանգալից։ Նիկոլին են գտել ու իրենց արարքների համար նրան են դավաճան համարում, բայց իրենք տարան ու մի ամբողջ ազգ կոտորել տվեցին ու նորից գան իշխանության, բայց դա չի ստացվել ու ընդգծեց Առաքելյանը։ Մեր զրուցակցի խոսքերով, երբ համադրում ես փաստերը, մարդկանց խոսակցությունները, շրջանառվող լուրերը, ապա բավական ուշագրավ պատկեր է ստացվում։ Իսկ այդ պատկերը մեկ բան է ցույց տալիս, որ նախկին իշխանության ներկայացուցիչների կողմից պատերազմի ժամանակ միայն մեկ բան է արվել՝ նպաստել պատերազմը տանուլ տալուն, քավության նոխասարքել Նիկոլ Փաշինյանին, նպաստել նրա հրաժարականին կամ ֆիզիկական ոչնչացմանը, որ բոլոր թեմաները փակվեն, որևէ քննություն չգնար, որևէ բան չբացահայտվեր։ Դրա համար կրկնում եմ, մենք ամեն ինչ պետք է անենք, ամեն գնով պահենք Նիկոլին, որ Ջալալի գործն էլ բացվի, մնացած դավաճանների գործերն էլ բացվեն, պարզվի, թե ինչու է պատերազմի ժամանակ խոտանված զենք մատակարարվել բանակին, որ բոլոր տականքները ջրի երես դուրս գան ու ենթարկվեն պատասխանատվության, եզրափակեց Ազատամարտիկը։ Մեդվեդևը խոստովանել է Ռուսաստանի Դաշնության անզորությունը Թուրքիայի դեմ։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի նախագահի տեղակալ, նախկին վարչապետ Դմիտրի Մեդվեդևը ռուսական լրատվամիջոցներին տված հարցազրույցում, անդրադառնալով Արցախի հարցում Թուրքիայի հետ գործակցության հանգամանքին, նշել է, թե չի կարծում, թե դա երկարաժամկետ քաղաքականության տար է։ Ըստ Մեդվեդևի, Թուրքիան ունի դերակատարում, սերտ կապեր Ադրբեջանի հետ, և դա հաշվի չառնել հնարավոր չէ, և Ռուսաստանը գործում է ելնելով դրանից։ Մեդվեդևի տեսակետները հետաքրքրության արժանի կարող են լինել այն առումով, որ նա դեռևս շարունակում է դիտարկվել իբրև Պուտինի հնարավոր ժառանգորդ, եթե Ռուսաստանում իրադարձությունները զարգանան այն համատեքստում, որ կառավարող էլիտաները կայացնեն որոշում Պուտինի հեռանալու սցենարով իշխանության խնդրի հանգուցալուցման օգտին։ Ընդ որում, երբ Մեդվեդևը պաշտոնան կարվեց և նշանակվեց ԱԽ-ի ղեկավարի տեղակալ, ինչի համար էլ ստեղծվեց այդ պաշտոնը, փորձագետները խոսեցին, որ դա նշանակում է, որ Պուտինը նրան այդուհանդերձ պահում է, այսպես ասած, պայստայինների նստարանին։ Այն, որ Թուրքիայի հետ Ռուսաստանը երկարաժամկետ առումով ռազմավարական մրցակից է, քան գործընկեր կամ դաշնակից, արծարծել ենք տարբեր առիթներով։ Միևնույն ժամանակ Ռուսաստանը ու Թուրքիան պարբերաբար նաև պայմանավորում են, և դժբախտաբար դա տեղի է ունենում հայկական շահերի ու կյանքերի հաշվին։ Դրա պատճառը այն է, որ Թուրքիան հայերի թշնամին է, իսկ Ռուսաստանը համարվում է դաշնակից, բայց երբ դաշնակիցը ստիպված է լինում պայմանավորվել մեր թշնամու հետ նրա պայմաններով, դրանից տուժում է Ռուսաստանի Դաշնության դաշնակից և Թուրքիայի թշնամի Հայաստանը, իսկ պայմանավորվածությունները տեղի են ունենում Թուրքիայի պայմաններով մի շարք գործոնների բերումով։ Առաջին հերթին այն, որ Ռուսաստանը ներկայումս գտնվում է բավականին բարդ ու ծանր ներքին և արտաքին վիճակում, արևմուտքի հետ դիմակայության ծանր ռեժիմում։ Ռուսաստանը Թուրքիայի հետ փորձում է, այսպես ասած, լեզու գտնել ընդդեմ արևմուտքի, բայց ամբողջ հարցը այն է, որ Թուրքիան լավ է հասկանում, առանց արևմուտքի ոչինչ է Ռուսաստանի դեմ, ըստ այդմ ունի կարմիր գծեր, որոնք չի անցնի արևմուտքի, մասնավորապես ԱՄՆ-ի ու ՆԱՏՕ-ի հետ հարաբերություններում։ Հայությունը, Հայաստանը և Արցախը մնում են այդ բարդ և բազմաշերտ հանգույցի արանքում, որից ել գտնելը ազգային անվտանգության կենսական հարց է։ Երբ Մեդվեդևը հայտարարում է, թե Թուրքիայի հետ Արցախի հարցում գործակցությունը երկարաժամկետ չէ, առաջանում է հարց,
թե ո՞րն է Ռուսաստանի Դաշնության ակնկալիքը՝ ուժեղանալ եւ Թուրքիային դուրս մղել ռեգիոնից, թե պայմանավորվել եւ ի վերջո Արևմուտքի հետ եւ Արևմուտքի աջակցությամբ վերստին ստանձնել ռեգիոնում որոշիչ դերը։ Այդ իմաստով է նաև հատկանշական, թե ինչ է Մեդվեդևի հայտարարության դողատակում եւ արդյոք այն ռուսական establishment-ի ինչ դրամատրություններ է արտահայտում։ Խոշոր հաշվով Հայաստանի համար ռեգիոնալ ստատուս քվոն շահեկան եւ նպաստավոր տրամաբանության ներքո հայտնվել է Հայաստան արևմուտք պայմանավորվածության ռեժիմում։ Մյուս կողմից այդ ռեժիմի գալը գրեթե անիրական է, թվում այնքան ժամանակ, քանի դեռ Ռուսաստանում իշխանության կլինի Պուտինը։ Հայաստանի քայքայման եւ նպատակների հատման վճռորոշ կետը։ Հայաստանում 2020 թվականի տնտեսական ակտիվության ցուցանիշի անկումը կազմել է 7.5%։ Հաշվի առնելով, թե ինչ մարտահրավերների միջով է անցել տնտեսությունը 2020 թվականին, 7.5%-ը կարող է թվալ նույնիսկ ոչ թե չարյաց փոքրագույն, այլ նույնիսկ լավ ցուցանիշ։ Կորոնավիրուսի համաճարակ եւ համաշխարհային տնտեսական կանգառ, իսկ հետո ավերիչ եւ դաժան պատերազմ, որի հետևանքները առ այսօր շարունակում են տնտեսության համար լինել ծանր բեռ։ 2009 թվականին, օրինակ, համաշխարհային տնտեսական ճգնարամի հետևանքով Հայաստանի տնտեսությունը ունեցավ աշխարհում ամենամեծ անկումներից մեկը՝ 14%։ Ընդ որում, դա եղել է այն դեպքում, երբ համաշխարհային տնտեսությունը չէր եկել գրեթե կանգառի ռեժիմի, չկար այն լոկդաունը, որը եղավ 2020 թվականին։ Մյուս կողմից, 2009-ի հետ համեմատությունը մեղմ ասած քիչ է մխիթարում, որովհետև այդտեղ կարող են լինել քաղաքական պայքարին առնչվող հանգամանքներ։ Սակայն հանրության եւ պետության համար կարևոր են ներկայիս մարտահրավերները ու դրանց չեզոքացման հնարավորությունները։ Ներկայիս 7.5% անկումը կարող է էլ ավելի ծանր ու բարդ լինել, հաշվի առնելով այն, որ ներկայումս շատ ավելի մեծ են Հայաստանի տնտեսության համար խնդիրները ու այն բեռը, որը հայտնվել է տնտեսության վրա։ Այդ տնտեսությունը ներկայումս ոչ միայն պատերազմի հետևանք պետք է վերացվի, սոցիալ-հոգեբանական վերականգնում ապահովի, այլ նաև պետք է ապահովի անվտանգային համակարգի վերականգնում։ Այսօր, սակայն, տնտեսության մասին հանգամանալից մասնագիտական խորհրդային խոսակցությունը ոչ թե Հայաստանի հասարակական քաղաքական դիսկուրսի գլխավոր թեման է, այլ ամենաանտեսվածներից մեկը, այն դեպքում, երբ Հայաստանը ունի ներդրումների կենսական կարիք։ Օրերս եղավ տեղեկություն նաև, որ Հայաստանի պետական պարտքը 2020 թվականին աճել է ավելի քան $600 միլիոն և անցել 7.5 միլիարդը։ Մի կողմից ահռելի թիվ է, մյուս կողմից թիվը այնքան սարսափելիչ է, որքան կարևոր է այն, թե ինչի համար է ծառայում արտաքին պարտքը։ Եթե ընդամենը կայունություն ապահովելուն, ապա կայունությունը անշուշտ լինելով կարևորագույն խնդիր, այդուհանդերձ պետք է դիտվի միջոց, ոչ թե նպատակ։ Այսօր Հայաստանի տնտեսական կյանքում գլխավոր բացերից մեկը լայն նպատակների բացակայությունն է։ Մյուս կողմից, միակ շոշափելի ձևակերպվածություն ունեցող նպատակը ներկայումս ցավոք սրտի նախկին համակարգի ռևանշն է, իսկ այն իրագործվում է, նպատակը արդարացնում է միջոցները տրամաբանությամբ, ինչն էլ իր հերթին բերում է հետ պատերազմական քայքայիչ մթնոլորտի, էլ ավելի քայքայման։ Այդպես էլ Հայաստանը հայտնվում է երկիմաստ վիճակում, քայքայումը կասեցնելու համար մի կողմից պետք է նոր և վեր քաղաքական նպատակներ, որոնք կոգևորեն, կմիավորեն, կմոբիլիզացնեն հանրությունը ստեղծագործ կառուցող ռեժիմում։ Մյուս կողմից, այդ խնդրի լուծման համար պահանջվում են թերևս քայքայիչ մեդիա-ֆսիխոզի վրա ծախսվող ռեսուրսներին համարժեք ռեսուրսներ։